Մենք ձեզ հետ բավականին դարաշրջան ներգիտենք։ Մի դարաշրջանը կոչում էր եդեմական դարաշրջան։ Երբ որ աստվածպաշտություն պետք չէր, ոչ էլ աստծուն հավատալ էր պետք։ Ինչի համար? Որտեղ մարդիկ իրենց աչքերով տեսնում էին աստծուն, վայելում էին նրանց սուրբ ներկայությունը։ Բայց մենք տեսնում ենք, որ մարդու միտքը ծռվեց, ինքը ուզեց աստված դառնալ, և աստված ասում էր, որ իր փառքը ուրիշին չի տա, և խզում առաջացավ մարդկային սերնդի և աստծո միջև։ Երբ որ Ադամն ու Եվան դուրս վրընդվեցին, սկսեցին ման գալ ոնց աստծուն պաշտել, և առաջ եկավ Աբելի սերունդը, որ ճիշտ ձևով էր աստված պաշտում, և Կայենի սերունդը, որ ոնց ուզում էր, այդպես էր աստված պաշտում։ Հետագայում մեղքը հեղեղի նման ավելացավ, աճեց, և աստված Նոյի միջոցով մարդկության փրկության հարցը որոշեց։ Ինչ արեց աստված? Աստված ամբողջ աշխարհը ջրհեղեղով կործանեց, և մի ընտանիք, Նոյին, իր կնոջը, երեք երեխաներին և երեք հարսերին առանցնացրեց, մնացածին ջրհեղեղով կործանեց։ Եվ առաջ եկավ նոր տեսակի մարդկություն, Նոյի սերունդը, որոնք սկսեցին աստված պաշտել։ Բայց մենք կտեսնենք, որ ստեղ էլ Սատանան իր գործը արեց, առաջ եկավ Նեբրով տանունով մեկը, և սա որոշեց Բաբելոնում աշտարակ սարքի և աստծո տնտեսությունը ավերի, որպեսի աստված այլևս չկարողանա ջրհեղեղով աշխարհը կործանի։ Բայց աստված խոսքել էր տվել, որ ջրհեղեղ պիտի չանեմ։ Սրանք էլ մտածեցին, որ ջրհեղեղ չանի, ոնց կարա աշխարհը կործանի։ Եվ երբ որ սրանք այս Բաբելոնի աշտարակը սարքեցին, աստված իջավ և սրանց լեզուները խառնեց, և սրանք վեր կացան ու ցրվեցին աշխարհով մեկ, որովհետև այլևս միաբան չէին։ Դրանից հետո աստված նոր տեսակի ծրագիր, իր հղացած ծրագիրը ի գործ դրեց, որը մենք անվանում ենք Աբրահամի ծրագիր։ Աստված վերցրեց կռապաշտ երկրի Ասորեստանի Փյունիկ Ասորի մի մարդ Աբրահամ անունով, և այս մարդուն սկսեց սովորեցնել ճշմարիտ աստվածպաշտությունը։ Սրան ասեց, որպեսի դու կարողանաս աստծուն պաշտես, դու պետք է քո հորն ու մորը թողես, դու պիտի քո հայրենիքը թողես, և այդ քաղաքից դուրս գաս։ Հիսուսն էլ նույնն ասեց, եթե հիշում եք, ասում էր, եթե մեկը չատի իր հորն ու մորը, չատի իր կնոջը, իր երեխեքին, չի կարող իմ աշակերտը լինել։ Ուրեմն առաջ եկավ մի տեսակ, նոր տեսակի մի ընկալում ուխտ, և այս ուխտի էությունը ինչ էր, որ բարեկրթված, ոչ կռապաշտ մի ժողովուրդ առաջ բերել, որի հիմնական գործը պիտի լինի աստծոն փնտրելը։ Իր եղբոր տղան խողտը աշխարհը սիրեց և բաժանվեց, բայց աստված Աբրահամին խոստացել էր, որ ինքը հետագայում մի սերունդ պիտի ունենա, որով պիտի օրհնվեն աշխարհի բոլոր ազգերը։ Այս բանից ելնելով է, որ եկեղեցին այս վերափոխման տոնից հետո հարատև հիշեցնում է աստվածամոր այդ ծնունդը, տիրոջ մեր տիրոջ ծնունդը, որով ընդհանրապես տարօրինակ մի նոր ժամանակաշրջան սկսվեց։ Նայեք, Իսրայելը հրյաներ էին, սրանք թլպատված էին, սրանք աստծո ժողովուրդն էին, սրանք աստծո խոսքը ունեին,
Բայց երբ որ հավատքով ծուրտիկ մուրտիկ բաներ արեցին, Աստված կտրեց. Եվ ես կտրելը հշրել ջարդել իմաստ ուներ, ընդհանրապես սրանք բաժանվեցին Աստծուց։ Սա էական է ընկալելու համար Աստծու ծրագիրը։ Եվ Պողոս Սրբազան առաքյալը հետաքրքիր բան է ասում։ Եկեք ասում է ճիշտ հասկանանք, դուք որ վայրենի ճյուղեր էիք, ընտանի ճյուղի վրա պատվաստվեցիք, եթե Աստված հարազատ ճյուղերը կտրեց, անհավատության պատճառով կտրեց, ձեզ նույնպես պիտի կտրի։ Այսօր մենք ասում ենք, որ քրիստոնյա ենք, ավետարան ենք կարդում, բայց դժբախտաբար ավետարանի հետ մեր կարդացածի 99%-ը գործ չենք դնում, Տերը թող մեզ ողորմի։ Մի օր Աստված մեզ էլ կդմփացնի, կկտրի, ջարդու փշուր կանի և մի կողմ կշպրտի։ Այդ մի կողմը կրակի մեջ են գցում, որպեսի ճկճկալեն այրմի։ Սա շատ կարևոր է հիշելը, և եկեղեցին այսօր երկու հիմնական տեղ է կարդում, մեկը Աստվածամոր մասին է, կարդանք լսենք։ Այն օրերը օգոստոս կայսրից հրաման ելավ, որ բոլոր աշխարը գրվի, այսինքն ցուցակագրվի, մարդահամար անցկացնի։ Այս առաջին մարդահամարը եղավ Գյուրենոսի Սուրիայի վրա կուսակալության արած ժամանակը։ Ամենքը գնում էին աշխարհագիր մտնելու, ամեն մեկը իր քաղաքի մեջ։ Հովսեփն էլ Գալիլեայի Նազարետ քաղաքից ելավ դեպի Հրյաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, քանի որ ինքը Դավթի տնից ու ազգատոհմից էր։ Աշխարհագիրը մտնելու Մարիամի հետ մեկտեղ, որ իր նշանացներ ու հղի էր, երբ նրանք այնտեղ էին նրա ծնանելու օրերը լսվեցին, իր Անդրանիկ որդին ծնեց, խանձարերով փաթաթեց և նրան մսուրի մեջ պառկեցրեց, որովհետև իջևանի մեջ իրենց տեղ չկար։ Ուրեմն մենք տեսնում ենք, Աստված սկսեց մի նոր ազգ մեջտեղ բերել։ Աբրահամի սերունդով սկսեց քրիստոնյա ժողովուրդը մեջտեղ բերել։ Սա շատ կարևոր բան է, որ մենք իմանանք, բնավ չկասկածենք, որ աշխարի բոլոր քրիստոնյաները իրար եղբայրներ, քույրեր են։ Ինչը եղել բուն ճշմարտությունը։ Բուն ճշմարտությունը կայանում էր նրանում, որ այս անգամ Աստված անձամբ ինքը տնորինում է իր ժողովրդին և ինքը դատելու, ինքը պատժելու, ինքը շտկելու կարիք ունի, որովհետև ինքը մեջտեղ է բերում մի մարմին, որին մենք անվանում ենք եկեղեցի, Քրիստոսի հարսը։ Մեր կյանքում շատ կարևոր է մի բան, որ մենք տարբեր բաները զանազանենք, ոչ թե ես ինչ ուզեմ կարող եմ անել և Աստծուն խնդրեմ, որ օրհնի, ապա ես պիտի Աստծու երեսը խնդրեմ, տեսնեմ իր կանքը որն է և այդ կանքը կատարեմ երկրի վրա։ Այս ճամբարը, որ հիմա էլի շարունակվում է, այս ճամբարում մեր Իջևանի եղբայրներից մեկն էր եկել, որ տարօրինակ բաներ ասել։ Ասել է, երբ որ ես ծանր հիվանդ եմ եղել, եկան տեսան շատ-շատ վատի, մի քանի ժոպե մնացի իրանց մոտ, հետո գնացի, աղոտ քարե, այդ շատ սիրուն տեղեր էլի, ինքը զինվորական է, բավականին մեծ կոչում ունի, այդ գեղատեսիլ վայրերում աղոտ քարե, Աստված ես մարդը ինչ կիրն էլի, Աստված ասել է, ես իրա վրա ծրագիր ունեմ։ Եվ ամենօրյա իմ աղոտքը ոչ թե Աստծո ծրագիրն է, որ ես քարոզեմ, եթե ես չքարոզեմ, ուրիշը կքարոզի, այստեղ ես մի քանի հոգու եմ ճանաչում, որ ինձնից լավ են քարոզում։ Քարոզը Աստվածային պարգևը, Աստված ամեն մեկիս կարա այդ պարգևը տա և կարա իր եկեղեցու կարիքները լցնի,
աստծո ծրագիրը նրա կամքը իմանալ եւ այդ կամքին հետևելն է։ Եկեք կարդանք, թե ոնց է այս իր հարցին հավատացյալներին Աստված առաջ բերում։ Գաղատացիս եկեղեցունյութնա 3:29-47 Եթե դուք Քրիստոսին եք պատկանում, ուրեմն Աբրահամի սերունդն եք, խոստումին նայելով ժառանգորդ։ Բայց այս եմ ուզում իմանալ, որչափ ժամանակ, որ ժառանգը մանուկ է, ծառայի տարբերություն չունի, թեև ամեն բանի տերն է, այլ խնամակալների ու հոգաբարձուների տակ է, մինչև որ որոշած ժամանակը։ Նույնպես մենք էլ, երբ մանուկ էինք, աշխարհի սկզբունքների տակ ծառա էինք, բայց երբ ժամանակը լսվեց, Աստված իր որդին ուղարկեց, որ կնոջից եղավ, օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղողները փրկի, որպեսի մենք որդեգրությունը ընդունենք, որովհետև դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին ձեր սրտերի մեջ գրկեց, որ աղաղակե Աբա Հայր, ուստի այլևս ծառա չես, ապա Աստծո որդի ես, եթե որդի, այլ Աստծո ժառանգը Քրիստոսով։ Մի հատ տեսնենք, թե ստե ինչ ա գրած։ Ստե գրած ա մեր կոչումը, ով ենք է մենք։ Ես Զաքարյան Համլետն եմ, ես Խաչատուրի թոռն եմ, ես Աղավնաձոր գյուղում ապրող իմ նախնիների ժառանգը։ Բայց հիմա մի ուրիշ բան է կատարվել։ Աստված ինձ Աբրահամի սերունդը դրել եւ ինձ թողել է այս աշխարհի մեջ, որպեսզի ես գնամ ու պտուղ տամ։ Եվ ոչ թե մի ժամանակավոր պտուղ, ապա համիտենական պտուղ։ Եվ ես պտուղը ուզում եմ, որ մնա։ Եվ ես պտուղ տալը բացարձակ կապ չունի ոչ բոյից, ոչ հասակից, ոչ տարիքից, ոչ չաղ ես թե նիհար, առողջ ես թե հիվանդ, ինչ կապ չունի։ Սա Աստծո հոգու գործն է, որ ուզում եմ մեր հետ անի։ Ինչ է ասում Աստված։ Ասում է, որ դուք պուճուր էիք, նոր էիք ապաշխարել, դարձե եկել, նոր էիք Աստծոն սկսում ճանաչել, դուք ծառայի նման էիք։ Հիմա եկեք մենք մի հատ մտածենք, Աստված մեզնից հարուստներին, մեզնից գիտուններին, իմաստուններին, մեզնից ուժեղներին թողելա, մեր նման թույլ տկար մարդկանց ավերգե, որ աղոտք անենք, որ անձրև կա, որ ես երկիրը օրհնվի, ուրիշ ձև չկա։ Ասմա մեր նման խեղճերին Աստված ընտրեց։ Երբ որ Պասկալ անունով գիտնականը, որ աշխարհի ամենամեծ գիտնականն է եղել իր ժամանակին, Բլես Պասկալ, երբ որ սա մահացել է, բոլորն իմացել են, որ վերարկուի տակ թալիսմանի նման բան է պահում, իմացել են այդ ինչ ա բան, ճղե հանել են, տեսել է փառք ես տեր, որ տգետներից, անուսներից այս բանը գաղտնիքը պահեցիր, ու մեր նման երեխեքին հայտնեցիր, պատկերացնում ես, այդ մեծ մարդը Աստծուն երբ որ նայել է, սկսել է Աստծու աչքով այս ամեն բանը տեսնել, տեսել է, որ ինքը խեղճ, կրակ, անոս մարդը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս բանը հարատևում է։ Ասում Աստված, ես ձեզ դրել եմ խնամակալների հոգապարծուների տակ, մինչև Հայր Աստծո որոշած ժամանակ։ Երբ մենք մանուկ էինք, աշխարհի սկզբունքների տակ ծառա էինք, այսինքն ցուրտ էր, մրսում էինք, շոգ էր, շոգում էինք, հիվանդանում էինք, աշխարհը մեզ ոնց ուզում տանում էր, բայց հիմա փոխվել է վիճակը, ասում է,
Հիմա դուք այդ աշխարհի սկզբունքների տակ չեք։ Երբ ժամանակը լցեց, ուրեմն առաջ ժամացույցը սենց երկու անոթ է եղել, մեջտեղը ծակ է եղել, սենց շուռ են տվել, ավազը թափել է, ասենք։ Դրա համար ասում եմ, այն ժամանակը լցվեց, այդ հատիկները հենց մինչև վեր թափեցին, հայերեն սա կարանք թարգմանենք, երբ որ ժամանակը եկավ։ Աստված ինչ արեց։ Աստված 2015 տարի առաջ իր որդուն ուղարկեց։ Այս որդին եկավ, կնոջից ծնվեց, օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղողներին փրկի, որպեսի մենք որդեգիր դառնանք։ Այս աշխարհում ինչքան մարդ կա, կարծեմ թե 7 միլիարդ է, մի քիչ ավել, այս բոլորը Աստծո զավակներ են, բայց նյութական զավակներ են։ Աստված բոլորին հոգս է տանում, Աստված սրանց ստեղծել է, սրանց կերակուր է տալի, ջուր է տալի, դժբախտություն է տալի, բարեբախտություն է տալի, ոնց որ հավատացյալներին, բայց հոգևոր իմաստով, հիշում եք Աստված ամարն ինչ ասում։ Դու ասում աղքատներին բարձացրեցիր, զորավորներին թուլացրիր, որին է թուլացրել, մի քիչ հետո մենք տեսնում ենք, թագավորը հրամանատալի գնացեք Բեթլեհեմի ու նրա շրջակայքի երեխեքին կոտորեք, չէ՞, բա ո՞ւր է այդ հրազորությունը փչացելը։ Աստվածածինը ուրիշ տեսանկյունով էր նայում աշխարհին, ինքը սկսեց Աստծո տեսանկյունը կիրառել աշխարհի վրա, որեն ուժ-մուժ էլ այլևս չի ազդում, հարստությունը դեր չունի, հիշում եք Հիսուսն ասեց, շատ դժվար է լինելու հարուստներին երկնքի թագավորություն մտնելը։ Առաքյալն ասին, ոնց, հարուստները բավոր չկարանան մտնել, ով մտնի։ Ասեց, անհնար ու դժվար բան է, շատ դժվար բան է։ Ինչի համար, որտեղ մարդը փող ունի, իր հույսը այդ փողի վրա է դնում, և ոչ թե Աստծո զորության վրա։ Ուրեմն Հիսուսի ծնունդը հեղափոխություն կատարվեց հոգևոր իմաստով, այլևս Աստծո ժողովուրդ կոչվող հրեաները չէին Աստծո ժողովուրդը, հապա նրանք, ովքեր Աստծոն հավատում էին։ Հիմա հետևությունը ավելի ուժեղ է։ Պողոսը գաղատացիներին ինչ ասում։ Եթե դուք Աստծո զավակներ եք, Աստված իր որդու հոգին դնում է ձեր մեջ, որպեսզի դուք աղաղակ բարձրացնեք, ասեք Աբա Հայր, եկեք իրար հետ ասենք Աբա Հայր։ Ուրեմն եթե սա ասում եմ, Աստծո հոգին է, որ ես Աստծուն Հայր եմ ասում, Աբա փոքրիկը, ոնց որ հայրիկ ենք ասում, սիրելուց շատ ենք ասում, ես մի օր հորս ասի, պապա, զարմացա, ասեց, բա դու հայրիկ էի ասում, էդ ինչ էր ասում։ Եվ որ մենք փոքր էինք, երեխեքը մեր փոքր էին, մի օր գործի տեղը տարա, ծաղ աշխատողները ծիծաղում էին, ես Խաչատուրը գալի ասում էր, հայրիկ, սրանք ասում էին, ոնց որ կինո լինի, տեսման չէին լսել, էդ ցունական թվերներ էլի, ով էր լսել հայրիկ, շատ քիչ էին ասում։ Այսինքն, տեսեք, Աստված մեր հայրիկը նա, Աստված այս բանը հաստատել է իր հոգիով, որ մեր մեջ դրել ու մեզ կնքել է, շարունակենք հլը։ Հետևաբար դու այլևս ծառա չես որդի, եթե որդի Աստծո ժառանգորդը Քրիստոսով։ Այս Էյնշտեյն անունով երևի լսել եք, շատ մեծ գիտնական, գնում Ամերիկա, սրան այն ժամանակ 60-ականների, 50-ականների գիտնա, թե 40 թվին, 10,000 դոլար են տալի, ասես մի հատ թուղթը, վրել էլ այդ մարդը ստորագրել է, ես էլ վերցնում ես թուղթը, իմանում է հասցի է ինչա, դնում այդ սաղմոսների գրքի արանքը որպես էջանիշ։ Չի մանում, որ այդի հսկա կարողությունը այսօրվա մոտ 10 միլիոն դոլար առավ այդ փողը։ Այսինքն, մենք այսօր Աստված մեզ ինչ ասում, ասում է Համլետ ջան, խնդրում եմ մի հատ ուշքի արի, ուշքի արի այս տեղը նորից կարդա, դու ասում է, դուք
այլևս ժառանգ եք, դուք աստծո տղաներն ու աղջիկներն եք, դուք հսկա իշխանություն ունեք, հովաննու առաջի գլխում ասում է, նրանք, որ Քրիստոսին ընդունեցին, նրանց իշխանություն տվեց աստծո զավակներ լինելու, ուրեմն մենք երբեմն շփոթում եւ այս իշխանությունը չունենք, խեղճ ու կրակ քարշ ենք գալիս աշխարի մեջ, մտածելով աշխարհային այս կյանքով ապրելու մասին, բայց Աստված մեզ իշխանությունը տվել, մենք ժառանգ լինենք, Աստծո որդիներ լինենք Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Ինչ սքանչելի բան է։ Ուրեմն ինչ էր կատարվում իրականում այս Գաղատիայի եկեղեցիներում։ Ուրեմն սկզբից այս ժողովարանները մենակ հրեաներ էին, թրպատված հրեաներ, հետո այս հրեաները տեսան, որ միքը հեթանոսներ են գալի, ոնց որ իրանց ազգը կորի, տարբեր տեսակի ազգության մարդիկ, տղա, աղջիկ, կանայք, բոլորը մտնում էին աղոթատեղ, դառնում էին Աստծո ժառանգ, չէին թրպատվում, սրանք ասում էին մեր ժողովարանը փոխվել է, առաջ սաղ հրեա է, բոլորը հրեաների լեզվով էին խոսում, հիմա բոլորը հունարեն են խոսում, մեր ազգին, հին ուխտին, թրպատությանը բանի տեղ չեն դնում, և սրանք վեր կացան, սկսեցին քարոզել, որ մենք կողմ ենք, որ դուք հրեա դառնաք, Պողոսն ասում է, բարձավ, մենք հրեա չենք կարա դառնանք, որովհետև հրեա ազգ գոյություն չի եղել ունեցել, մի հատ մարդ է եղել Աբրահամ անունով, մենք Աբրահամի սերունդն ենք, պատկերացրինք ինչ է եղել, մենք Աբրահամով Աստված նոր սկիզբ է դրել, մենք այդ նոր սկզբից ենք Աբրահամի զավակներ Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Հիմամբ տեղյակ եք թե չէ, որ եկեղեցին սկսեց հին ուխտը օգտագործել, որ կոչվում է 70-ից թարգմանություն, սրանք ինքան կատաղեցին, որ այդ թարգմանությունը հեշարին հրեաները, բայց այդ արդեն մի 5-600 տարի հետո, եվ սրանք ասին նոր բանկտի հնարենք, օրինակ երբ որ աստվածամոր աղոտքները ուշադիր կարդանք, մենք կտեսնենք Սամուելի մամայի աղոտքներին նման աղոտք, ինչի համար, որտեղ դրանք մարգարեական տեղեր էին, մեսիական տեղեր էին, և բոլոր երեխաները սրանք անգիր գիտեին, ես այն տեղը հիշում եք, նա մեր ցավերի համար տառապեց, նրա վերքերով մենք բժշկվեցինք այս մեսիական սահմոսը, պատմում է, որ Աստծո որդին պիտի գա, պիտի չարչարվի, և հրեական ուղեղը, օրենքը պահողների ուղեղը չէր կարող այս բանը տաներ, Աստված գա, իրան խփեն ու ինքը չպատասխանի, Հիսուսն ասում է, ախր դուք մտածեք, թե ինչ եք խոսում, ես կարող եմ իմ հորս աղաչել, և 12 գունդ հրեշտակներ ուղարկի, հիմա եկեք մի հատ քննենք, 12 գունդ հրեշտակը անում է 72,000 հրեշտակ, ամեն հրեշտակը մի աչք խփել բացելու մեջ կարող է 185,000 մարդ սպանի, ուրեմն աչքդ բացես փակես, մարդ չկա, սա մեռել է, Աստված ասում է, ես այդ բանը չեմ կիրառում, ես այդ մեթոդը մի կողմն եմ թողնում, մենք երկու ուխտերը պիտի նայենք, որ տեսնենք, թե ինչ է կատարվել, դուք որ օրենքի տակ եք ուզում լինել, օրենքը չեք լսել, գրված է, թե Աբրահամը երկու որդի ուներ, մեկը աղախնից, մյուսը ազատ կնոջից, աղախնի անունն ինչ էր, Հագար, աղախնի երեխո անունը, Իսմայել, ես մի երեխեն էր, մեկը ազատ կնոջից, այսինք օրինավոր կնոջից, անունը ինչ էր, Սառա, նրա երեխո անունը, Իսահակ, բայց նա որ աղախնից էր, մարմնի կողմած ծնած էր, նա որ ազատ կնոջից էր, խոստումի համեմատ էր ծնվել, այս բաները այլաբանորեն մեկնվում են, սրանք երկու կտակարաններ են,
Մեկը սինալերից, որ ծառայության համար է ծնվում, որ է Հագար, որովհետև Հագարը Արաբիայի մեծ սինալերն է, կհամեմատվի հիմիկվա Երուսաղեմի հետ, որ իր զավակներով մեկտեղ ծառայում են։ Բայց վերևի Երուսաղեմը ազատ է, որ մեր ամենին վայրն է։ Ինչ հետաքրքիր բան։ Ուրեմն Աստված մի նոր սերունդ առաջ բերել, եւ այս սերունդը ազատ է, բայց ազատ չի, որպեսի մեղք գործի։ Մեր 21-րդ դարի մարդու ուղեղը հենց ասում ես ազատ է, մտածում է օրը 1 լիտր օղի խմի։ Երեկ մի հատ դեպ պատմեն, մի հատ մարդ լացել է, 104 տարեկան։ Ասել են խես լացում, ասում է վատ եմ զգում։ Ասում են ինչ եղե։ Ասում ես առաջ 5 լիտր օղի եք խմում, հիմա 3 եմ խմում։ Այս մարդու մտածողության մեջ ամբողջ իր կյանքի բանը տենում է, ինչքան կարա օղի խմի եւ դրանով չափում է իր առողջությունը, բայց ես մի հատ գաղտնիք ասեմ, Աստված մարդուն չի սարքել օղի խմելու համար եւ ոչ է ծխախոտ ծխելու համար։ Այո, ուրեմն այս բանը որոշ պատկերացրինք, հիմա մի քիչ ուրիշ բան քննենք։ Որովհետև գրված է, ով չծնանող ամուր ցնծա, ծննդական ցավ չքաշող գոչիր եւ աղաղակիր, քանզի երեսի ձգվածների տղաները, այր ունեցող տղաներից շատ պիտի լինեն։ Ուստի մենք եղբայրներ Իսահակի պես խոստման որդիներ ենք, բայց ինչպես այն ժամանակ մարմնի կողմից ծնածը հալածում էր նրան, որ հոգու կողմից էր, նույնպես էլ հիմա։ Բայց ինչ է ասում գիրքը, ուրեմն տեսանկյունը սա է, որ այդ Իսմայելի սերունդը հալածում էր հրյաներին։ Հիմա նույնն է։ Նայեք, բոլորը տեսան 94-97-ը թվի մեծ արթնությունը, հիշում եք, միջանցքներում էլ մարդիկ էին կանում, ասին մենք սրանց ծաղենք կքայքայենք, մենք կսկսենք հեռուստացույցով սերիալներ ցույց տալ։ Առաջի սերիալը անվեղ սերիալ էր, մաքուր, սիրուն, հետո մարդիկ ոնց որ օղի խմելու սովորեցին սերիալները, սկսին ապականել։ Ես անձամբ գնացել եմ Մեջուգորիե, հիշում եք, որ Աստվածամոր պատգամները տպեցինք բան։ Ուրեմն ամեն օր նույն ժամին ամբողջ գյուղը, փոքր գյուղ էր, ամբողջ գյուղը հավաքվում էր, Աստվածամորը լսում էին, պատգամ էր դա։ Ինչ արեն, գիտեք, այդ նույն ժամին սկսին սերիալ ցույց տալ։ Մինչև հիմա, գիտես, մինչև հիմա սերիալ են ցույց տալի։ Մենք սերիալներին դեմ չենք, այդ նույնն է, թե ինչ որ գիրք կարդաս, բայց մենք դեմ ենք, այս ինչ ուժեր են, որ հենց այդ նույն ժամին են, դուք ի՞նչ ժամին է ցույց տում։ Սա լուրջ հարց է։ Եվ մենք հավատում ենք դևերի ներգործումը մարդկության պատմության մեջ։ Ուստի մենք եղբայրներ Իսահակի պես խոստման որդիներ ենք, բայց ինչպես այն ժամանակ մարմնի կողմից ծնածը հալածում էր նրան, որ հոգու կողմից էլ, նույնպես էլ հիմա։ Բայց գիրքը ինչ ասում, ուրեմն ես փաստ, հիմա ասում է գիրքը ինչ ասում, դուրս հանիր այդ աղախինը ու նրա որդուն, որովհետև աղախնի որդին ազատ կնոջ որդու հետ ժառանգություն պիտի չունենա։ Ուստի եղբայրներ, մենք աղախնի զավակները չենք, հապա ազատի։ Օրինակ ես սիրում եմ մշակույթը, բանաստեղծություն են գրում, գիրք են գրում, միացրեք հեռուստացույցը, ընդ մշակույթ չկա, ամենահետամնաց աշխարհի երկիրն ենք դառել մշակույթով։ Այս աղջիկների, տղաների քամակը, բանը նայելը մեր մշակույթը, այո, մշակույթը։ Անցյալ օրը Վերդիի բանի համերգներն էին, որ նայեցի, ոտ 100,000 մարդ հավաքվել լսում է։ Մենք ճոռո-ճոռո խոսում ենք, այսօր ռադիոյով գալուց ասում է, դե մենք ասում ենք խելացի ժողովուրդ ենք, պատմում է, թե Թուրքիան ինչքան զարգացած արդյունաբերություն ունի, բայց ասում է լավ արդյունաբերություն չի, աշխարհում չի գրավ, աշխարհը իրան ինչին է պետք, իրա ժողովրդին է կարող բավարարի,
բավականին էժան արտադրանքներով։ Այնքան էժան, որ հայերը գնում ընդդեմ են։ Շոր կոշիկ բերում։ Եվ այս ճոռոյամտությունը մեր մեջ որտեղից առաջացավ, մեզնից քելուքը չի կա։ Եվա 25 տարի անկախ երկիր ենք, սարգասնենք։ Այս մարդը մի հետաքրքիր մի մարդու հետ խոսում էր, ասես Թուրքիան օրենքը ընդունե, եթե դու ապրանք ես տանը, մի բան ես տանը, դրսից փող ես բերում, մի դոլար որ բերում ես, կամ 1000 դոլար բերում ես, ինքը 300 դոլար քեզ նվեր ա տալու։ Պատկերացնես։ Ասմա տենում եք ինչ հետամնաց երկիրը։ Գալի ասմա նախագահին ասում են շատերը խախում են, ուրիշ ձևի փող են տանում, հետո հետ են բերում։ Ասում են շատ լավ, թող փող բերի, մենք այդ փողը կտանք։ Մենք գիտեք ինչ ենք, մեզ թվում ա մենք խելացի ենք։ Հայերեն բառ չէ, ասում ենք շուստրի։ Այս մենք կրված ենք, մենք տանված ենք, մենք խեղանդամ ենք դառել, մեր միտքը ապականված է։ Բայց առաքյալը ինչ ասում ես գաղատացիներին, ուստի եղբայրներ, մենք աղախնի զավակները չենք, հապա ազատի զավակները։ Այսօր ես այս հաղորդումը, որ լսում էի մինչև ստեղ, ինչ մտածեցի, ինչ կլներ, եթե մեր քրիստոնյաները լսեին, մենք պետք է տարբեր բաները սանասանենք, 100% մեզ խաբում։ Ինչն ենք խելոք, օտար բոլոր եկածներին մենք հալածեցինք, մեր երկրից վռնդեցինք, էսի խելքը։ Ասմա Թուրքիան օրենք ունի, եթե արտադրանք ես տնում գործարան, 10 տարի չի խառնվում քո գործնեությամբ, հետո այդ արտադրանքը թողում ա քեզ այդ մարդը, այդ ընկերությունը, սա սիրով համաձայնում է։ Մի օրենք չունենք, որ խրախուսենք դրսի փողերի սեկանից։ Եվ մենք այսօր պետք է տեսնենք, ով ինչ ա, և դրա համար ես չեմ պատմում, որ մենք քննադատենք, ի՞նչ պետք է անենք, որ քննադատենք, ես մեր աղոթքի նյութն ա, որովհետև Սատանան մեր աչքերը, մեր միտքը կուրացրել ա, և մենք չենք կարողանում տարբեր տեսակի բաները զանասանել, չենք կարողանում ճշմարտությունը ճանաչել, որպեսզի այդ ճշմարտությունը մեզ ասաց, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ամեն։ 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 Ուրեմն տեսեք ինչ ա, կարճ ամփոփեմ այսօրվա քարոզը։ Ուրեմն Աստված Աբրահամին ընտրեց մի նոր ազգ առաջ բերելու և Աբրահամով բոլոր ազգերից որդիներ հավաքելու։ Մենք չպետք է արհամարենք որևէ ազգի, Իսլամ կլնի, հինդու կլնի, չեմ ինչ կլնի, նույնիսկ կոմունիստ կլնի, որ մինչև հիմա մեր ժողովուրդը ասում այնքան լավ էր կոմունիզմի ժամանակ, շատ տգեղ խոսքեր ա, երբ որ մեր երկիրը քայքայված մի հատ երկիր ա, չի նշանակում, որ հինը լավ ա, ենել էր այլանդը կեսը, անաստված երկրին ո՞նց եք գովերքում։ Ես քանի օրը Թուրքիան եմ գրում, Ստամբուլը եղբայրակցության պատմությանը, շնորհ պատրիարք կար, լսել եք չէ, ի՞նչ գիրք ա գրել, Աստծո կանչը, հա՞, մեր մոտ եկի քարոզ ա գրել, չէ, այդ շնորհքը չէ, պատրիարք էր ինքը, Պոլսի առաջնորդներ, ինքը թարգմանել ա անգլերենից Աստծո կանչ գիրքը։ Եվ ես մարդը, որ գալիր սեր սովետական միություն, հարցրել է, ասմա ընդեղ հացը պետական է, ասել էին, հա, գիտես, երշիկը պետական է, հա, կա որ սեփական, չէ ասել են, ուտելիքը սաղ պետական է, ինքը դրսից չոր հաց էր բերում ստեղուտան, որ անաստված երգրի հաց չուտի։ Ասմա ոնց ես կարամ գովերքեմ մի երգիր, որի ամբողջ էությունը հավատքը ճնշելու է։ Կարելյան ներում այդ անհավատ երկրում իմ ամուսինը պատմատան գիտությունների թեկնածու էր,
հումունիստ էր, բայց առաջին ինքը հոգով սրտով աղոթում էր Աստծուն։ Իր երեխան էր դեռ 7 օրական չկար, ոչ մի ասում էր բերում աղոթում։ Նույնիսկ ես ասում եմ մի պատճառազմ կմեր, եթե պիտի ինձ դրա համար պատժեն, թող պատժեն։ Այն ժամանակվա հավատացյալները իսկապես հավատացյալներ էին, իսկապես։ Իսկ հիմիտ երբեմն ձևի համար։ Երբեմն չէ, մեծ մասն։ Ես ձեր ասածը շարունակեմ։ Մեր շատ մոտիկ բարեկամներից մեկը ապարանցի գիտնականի կոչում ստացել, երեք տեսել եմ, ասում է 25,000 ավելացրել են ռոճիկս, որից 8,000-ը պահում են։ Բայց այդպես գիտնականի պահում։ Մենք գիտես, վատ կողմերը կա մեր հասարակության։ Հետո պարզ բան է, որ ճնշված երկրներում հավատքը բյուրեղանում է։ Ես պատմել եմ, միատե ձեր խաթեր պատմել։ Ուրեմն մարդիկ մտածում են ադամանդ սարքեն։ Ադամանդը և ածուխը, ածուխը ձեռս տալիս է, ձեռը ապականվում է, նույն վաղադրությունն է, բոլորն էլ աստվածին են, ըստ մեզ նույն քիմիական ֆորմուլան։ Եվ ուրեմն որպեսի ադամանդ ստանան, հսկա պրեսներ են վերցնում, այդ պրեսների վրա սենց սուրացնում են, որ ճնշումը շատ քիչ լինի, և տաքացնում են, տաքացնելու ձևը քեզ ասեմ, ուրեմն գալարներ են հոսանքի, այս գալարներին բարձր հաճախականություն տալիս են, կենտրոնը շիկանում է, 150,000 աստիճան, պատկերացնում ես, և երբ որ այդ պրեսը դնքացնում է ուժեղ, այդ ածուխը, ածուխ տեսնում ես, մատիտ էլի, մատիտի ծայրը դառնում ադամանդ։ Հիմա Աստված էլ մեկ-մեկ մեզ տենց անում, օրինակ Համլետին ես ձեր առաջ արեց, ինչ անում, ճզմում է, դմփսնում է, շիկացնում է, վառում է, որ ավելորդությունները դուրս գա։ Հիմա Համլետից արդեն կախված, եթե ես Սուրբ Հոգիով քայլեմ, Սուրբ Հոգիով ընթանամ, Աստծո կամքը փնտրեմ, ադամանդ եմ դառնալու, եթե այդ բանը չանեմ, սնան նրա ձեռը կեղտոտով ածուխ եմ մնալու։ Ուրեմն մի գրամ կամ 10 գրամ ադամանդը, քանի տոննա ածուխ կառնես, լիքը ավտոներով, է։ Մենք պատի տենանք Աստծո շնորհը ինչքան մեծ է մեր վրա, և այդ շնորհի համապատասխան, որ ընթանանք, շատ Քրիստոսով պատղաբեր զավակներ կանենք, Տերը թող ձեզ օրհնի։